Ես շատ ուրախ եմ եւ հպարտ եմ Արևմտյան Հայաստանի կառավարության անունից ողջունելու ձեզ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը վերսկսեց իր աշխատանքները 2011 թվականի հունվարին։ Այս տարի հունվարին մենք նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատանքների վերսկսման 10-րդ տարին։ Ինչպես գիտենք, Արևմտյան Հայաստանի կառավարությունը ստեղծվել է Օգոս Նուբար Փաշայի կողմից, եւ ես այսօր հպարտ եմ, որ ներկայացնում եմ այն կառավարությունը, որը ստեղծել է Օգոս Նուբար Փաշան։ Մեր կառավարությունը իր ուժերի ներածի չափով աշխատում է անել ամեն բան, որպեսզի մենք ինչքան հնարավոր է մոտ ապագայում ավելի շուտ հասնենք մեր իղձերի իրականացմանը եւ մեր կառավարությունը տեղափոխենք իր իսկական նստավայր, տեղափոխենք մայր հայրենիք եւ Կարենում շուտով կլինի մեր նստավայրը։ Ես դրանում համոզված եմ։ Այսօր ես կուզեի այստեղ ձեզ ներկայացնել մեր երկու նոր թիմակիցներին։ Սիրով ուզում եմ ներկայացնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում մենք շուտով կունենանք մեր ներկայացուցիչը, մեր կոնսուլը, պարոն Ռաֆի Նազարյանին, խնդրեմ պարոն Ռաֆի Նազարյան։ Աշխատում Արևմտյան Հայաստանի ամերիկյան գրասենյակում, երբեք չէի զգտում պաշտոնի կամ ներկայացնելու ինձ, միայն ինձ հետաքրքրում էր աշխատանք և արդյունք։ Միշտ առաջարկություն եղել էր, բայց ես հուսափում էի, որտեղ չէի ուզում իմ ժամանակ ավելի շատ դնեմ ձևական պաշտոնական աշխատանքների վրա և փորձում էի դաշտում աշխատել, քանի թե գրասենյակում։ Բայց հիմա վիճակը այնպես է ստացել, որ մեկը պետք է այդ գործը անի, ես շատ ծանոթ եմ հայքին, ծանոթ եմ մեր աշխատանքին, մեր կառույցին, ու վերջապես միջել իմ անձնական, իմ գործնական հարցերը ավելի դեպի լավը գուզվեցին, ժամանակս արդեն շատ է, և որոշեցի, որ ինչպես պարոն նախական ասում է, երևի մի 10 տարի է մնացել, որ վերջապես մի բան անենք, մի արդյունք հասնենք։ Իմ մոտ էլ միշտ այդ միտքը կար, որ ինչու տարիները անցան, բայց մի վերջնական արդյունք չստացան։ Իմ կարծիքով ունեցել ենք երևի թույլ կամ ոչ ճիշտ կադրեր աշխատանքի տարբեր բնագավառներում։ Ամենագլխավոր բաներից մեկն է, որ եթե մեկը հանձն է առնում, մտնի այս սուրբ աշխատանքի մեջ, որ նվիրվի, պետք է ամեն ինչով նվիրվի։ Այստեղ դեռ ոչ մի բան չկա արդեն, պաշտոններ, իրան անձնական էգոիզմը ներկայացնելու տեղ չի։ Այստեղ Քրիստոսի գործի նման է, սուրբ է։ Եթե պետք է պետք է խաշվես է անոր կգործի, այդ խաղապարախությությամբ պետք է ամեն մարդ մտնի աշխատանքի։ Հանուն մեր նպատակի, հանուն մեր սուրբ նպատակի, այդ կարևոր չի, կարող մենք այս սերունդում չստանանք այդ, բայց մենք ցանենք սերմը, հիմքը տնենք, որ մեր ապագա սերունդները այդ արդյունքը տեսնեն։ Այդ նպատակով ես որոշեցի, որ ընդունեմ առաջարկությունը և ավելի միջև աշխատում էի, բայց հիմա ավելի շատ, ավելի ծանրաբերված երևի կլինի, բայց շատ ուրախ եմ, որտեղ գիտեմ, որ հոգիս հանգիստ է, որ վերջապես մի արդյունք կտեսնեմ, հավատում եմ ես այդ արդյունքին, ես հավատում եմ, որ դիքը կլինի, հավատում եմ տիեզերական ուժերին, որոնք այս մոլորակի մեջ մի հատ բալանս կա, որը պաշտպանում է, երբեք չար ուժերը, սեկ ուժերը, որը եղեր մեր գլխին բերեցին, արդեն սկսած մեծն դիքանից մինչև հիմա, մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա, մեր արիական ցեղի վրա, չար ուժերը աշխատում են, որ մեզ վերացնեն, վերջացնեն, բայց չեն կարողացել։ Չէ, մենք կանք, կմնանք և կշարունակենք, և մենք ես ուզում եմ, որ կվերականգնենք մեզ արժանի, մեր պապերի ստեղծած աշխարհի առաջին պետությունը,
առաջին քաղաքակրթությունը, որը աշխարհում շատ շատ արժեքավոր մարդիկ գիտեն, գնահատում են եւ ընդունում են դա, բայց ֆինանսապես ուժեղ չար ուժերը օգտագործում են այս բոլոր հնարավորությունները, որ պատմությունը փոխեն, օգտագործում են, որ մեզ ոչնչացնեն, մեզ վերացնեն, եւ դրա համար տարբեր ժամանակներում Ալթայից Թուրքիայի մեր տարածքները տեղափոխելը իմ պապերը ես պաշտպանել եմ ծախումով 4 տարի առաջ Շաբաս եկան ես Նախիջևանից, Գանձակից, Արցախից հայերն ավակում տանը Պարսկաստանի խորքը։ Հետո գալիս է ռուս պաշտպան պատերազմը, որի ընթացքում նորից Հայաստանը կիսում են Արաքսկետով, Պարսկայի նահանգը, Պարսկաստանի մի մաս շրջանը Տապաստան, Պարսկաստանի պատմական հող համարելով պայմանագրի մեջ թույլ են չայի, նշում են, որ քրիստոնե հայերը կարող են վերադառնալ իրենց հայրենիքը Արաքսկետի հյուսային ափերը, բայց չէ որ Արաքսկետի հարավային ափերը մինչև Սաբալան Սարը, որը մեր հայկական լեռնաշխարհի սամանն է, այդ մեր պատմական հողերն են, մեր հայրենիքն են, ինչի՞ պիտի մենք վերադառնանք, ես հայրենդարձվել եմ Հայաստանի 75-ին, ինչի՞ պիտի մենք հայրենդարձվենք, մենք մեր հայրենիքի մեջ ենք, իրավազուրկ, ոչ մի կուսակցություն, ոչ մի քաղաքական խումբ մեր չպաշտպանեց։ Ես երկու անգամ ինքս անձամբ լսել եմ, որ Պարսկաստանի թագավորը, որ այցելել էր Հայաստան 69 թե 67 թվականին Մոսկվայից գալուց 3 օր ստեղ մնաց, իրան տարան Մատենադարան, ինքը հիացավ, հուզվեց, թագավորը մեր Անտոն Քոչինյանին դիմաց կանգնած արտահայտվեց այսպես. Ես պարսիկ ժողովրդի կողմից եւ որպես պարսկաստանի թագավոր ներողություն եմ խնդրում հայ ժողովրդին, այսպեսի ստեղծագործ, այսպեսի սուրբ ժողովրդին, որ պատմության ընթացքում ինչ չարիքներ են գործել մեր երկիրը եւ մեր ժողովուրդը, այս ժողովրդի նկատմամբ։ Հետո կա Պարսկաստան, ինքը իր ճանապարհորդությունը Մոսկվայից էր եկել, իհարկե իր ռեպորտի մեջ ինչ-որ ասում են, իր ներկայացրեց, որ Հայաստանում ինչքան ինքը հիացած էր Մատենադարանով, եւ հրամայեց, որ մենք պիտի ստեղծենք հայերի նման մեր պատմության, մեր մշակույթի տները, որ չունեին ինչ-որ հետ, Պարսկաստանի նման հսկա երկա թագավորությունը չուներ էլի, եկավ Մատենադարանից սովորեց, մեզանից սովորեց, գնաց, որտեղ իրան նվիրել էին Սադու իրանց հայտնի բանաստեղծի ծրագիրը, եւ արտահայտեց երկու անգամ ինքս եմ լսել, հայերը Պարսկաստանում հողի եւ ջրի իրավունք ունեն, բայց ոչ մեն մեր հայկական համակերպունեքը շատ փոքր տարի, ոչ մեն քաղաքական ուժ, անձինս դաշնակցություն ես, բարձրաձայն եմ ասում ես ամեն ինչը, ոչ մի քայլ չարես, որը ղեկավարում է Պարսկաստանի համայնքը, հիմա ղեկավարում են աշխարհում ունի համայնքներ, եւ լսում են Արևմտյան Հայաստան տերեսները թողում են եւ չեն ուզում լսեն, որտեղ իրան ինչեր են կապված, ինչեր են անում, ինչեր են ուզում, ես հիմա լավ գիտեմ, իրան մեր ուզածը չեն ուզում, մեր ուզածը մենք պիտի ուզենանք, մենք պիտի անենք, Նուբար Փաշայի անձինս ստեղծած Արևմտյան Հայաստանի այդ ծրագիրը, Հայաստան Հայաստանի Հանրապետությունը պետք է իրականանա, որովհետև Արևելյան Հայաստանը այնքան խրվել այս տարբեր խումբերի, տարբեր կուսակցությունների, սկսած սովետական, կոմունիստական, բոլշևիկական, մաֆիոզական խաղերի մեջ, որը արդեն նեխել է, մենք պիտի վերականգնենք մեր Արևմտյան Հայաստանը, Արևմտյան Հայաստանում ապրում են հայեր, ապրում են մաքուր ազնիվ հայեր, որոնք տարբեր պատճառներով ծփյալ են դարը, որոնք սպասում են, ես գնացել եմ Արևմտյան Հայաստան, քայլել եմ Մուրջ, Վան, ժողովուրդ են տեսել, որոնք համշենում ինչ-որ անգամ մարդիկ են, մարդկանց հետ եմ ծանոթացել, որոնք սպասում են, ասում են ապրտ ենք, բայց դուք երբ եք գալու, մենք ձեզ ենք սպասում, այդ կանչը թող լինի մեր հոգու համար պարտականություն, որ մենք աշխատենք ազնվորեն, ստեղաթորի կռիվ չկա, ոչ ոք չկա, դե նվիրվենք, որ վաղը մի օր մեզ հերոսների պես, որ վերջերս Արցախում ժողվեցին, եթե վերջին շունչն ենք փչելու, գոնե իմանանք մի բան ենք արել, մի բան ենք թողնում մեր երեխեքին, մեր հոգու համար, կյանքը խոմենակ ստամոքսով, մեքենայով, թանգարժեքների մեջ ապրելով, ոչի կամ զարդեր մատների դրես, չէ որ մենք պիտի հիշենք, որ ովքեր ենք, որտեղից ենք եկել, մենք այս քաղաքապետության, մարդկության քաղաքության հիմնադիրն ենք, առաջին հանրապետության հիմնադիրն ենք,
հանրապետություն նշանակում է քաղաքակրթություն, քաղաք, մարդկություն։ Այդ բոլոր քարոզչությունները, որ հիմա աշխարհում կատարվում է, եկել է մեզանից։ Մենք ենք դրա հիմնադիրը, մեր պապերը։ Բոլորը եկել են մեզանից, այս է թաղածնա նրա։ Փաստեր կա տարբեր տարբեր տեսակի։ Մենք այս աշխարհում ապրելիս պարտականություն ունենք։ Մեր օգու պարտականությունն է, որ չտոնենք մեր ցեղը, մեր սուրբ ազգը վերանա։ Եվ հիմա վերանում է։ Հիմա վտանգի տակ է շատ։ Եվ փրկություն են, մյուս կողմը նա, ես հետ եմ տեսնում։ Ուզում եմ այդ հարցով մեկ էլ խորանալք ու ուսումնասիրեք, որ պատկերացնեք, թե ինչ է կատարվում աշխարհում, և մեր փրկությունը որտեղ։ Մեր փրկությունը այնտեղ այնտեղ է, որտեղ սկսել է այս ամեն ինչը։ Այսօրվա Արևելյան Հայաստան մի փոքրիկ մասնիկն է այդ ամեն ինչի, փոքրիկ մասնիկը, վտանգված և նեղած, իմ կարծիքով ասեմ, որթնած, մի հատ պտուղի պես։ Մենք պետք է բուժենք, հիվանդ այսօր ամեն ինչը, պետք է բուժենք, ու տեղերը կան, բուժման ճանապարհները կան, այդ միասնությունն է և հավատքն է Արևմտյան Հայաստանի կառավարությունը վերականգնելու և մեր պապական տարածքները մեր ձեռը վերցնելու։ Ես շնորհակալ եմ բոլորիս, որ լսեցիք ինձ, ձեր ժամանակը հիանալեցիք, և հուսով եմ, որ ձեր դեմքերի ձերերում է, որ դուք հասկացաք ես ամեն ինչը, և երևի գիտեիք մինչև էլ, և ներված եք։ Ողջունում եմ ձեզ բոլորին, ցանկանում եմ հաջողություն բոլորիս, ամեն բնակավարում, և մենք հաղթելու ենք։ Մինչև ուրեմն սկսել է, ես կուզեի ողջունել նաև մենք ունենք ևս մեկ նոր թիմակից, մեր թիմում, դա ուրեմն Շուշիի թանգարանի վարիչն է, Աշոտ Հարությունյանը, ողջունում ենք Աշոտին, ինքը ևս միացել է մեր թիմին, և ես համոզված եմ, որ մենք հետագա շատ զերթ համագործակցություն կունենանք։ Այստեղ դահլիճում ներկա են նաև Հայաստանի ճարտարապետական հուշարձաններն ուսումնասիրող կազմակերպության ներկայացուցիչները, որոնց հետ մենք դեռ շատ վաղուց ենք համագործակցում, որովհետև Սամվելը Կարապետյան, ինչպես գիտենք, նա Արմտահայերի խորհրդի հիմնադիր անդամներից էր, և իրեն այստեղ պատերին Սամվելի աշխատանքների ցուցադրությունն է, որը անցյալ տարվանից մեզ մոտ մշտական գործում է։ Մենք իրենց հետ շատ սերտ կապերի մեջ ենք, և նույնիսկ արդեն ունենք համաձայնություն նաև կառավարության կազմում տեսնելու, ուրեմն, մեր Ռաֆին Քորթոշյան, և հուսով եմ, որ այդ համագործակցությունը ևս հետագայում ավելի կսերտանա, և մենք միասին հետագա շատ այդպես նորանոր կունենանք հաջողություններ։ Ուրեմն, սիրելիներս, կուզեմ արդեն մենք անցնենք մեր գիտաժողովին, մենք գիտաժողովից հետո ունենք ևս մի ուրեմն առաքելություն, դա մենք հետո դա կանենք, առայժմ խոսքը տամ պարոն Աբրահամյանին, որը իր ելույթով ավելի մանրամասն կբացատրի այսօրվա ուրեմն մեր նիստի իմաստը, նրա բոլոր իրավական հիմքերը, և դրանից հետո արդեն կանցնենք մյուս հարցերին։ Շնորհակալություն։ Առաջին կուզեի շնորհակալություն հայտնեմ ձեզի, կուզեի շնորհակալություն հայտնեմ մեր խորհրդարանի պատգամավորներուն, որ միացել են մեզի շնորհակալություն։ Կուզեի շնորհակալություն հայտնեմ անոնք, որ մեր կառավարության անդամները, որ բացակա են, ինչու, որովհետև այսօր ծառայության մեջ են, մանավանդ բարոն Կնտաբեթ Սուրեն Շահումյանը, բարոն Կնտաբեթ Ամիկ Սայադյանը, որ կաշխատին, ինչպես որ հայտարարեցի երեկ, կաշխատին մեր գամավորական մարմինները ստեղծելու Արևմտյան Հայաստանի գամավորական մարմինները, որովհետև կարողանանք մենք էլ այդպես սաս այսօրվան սահմանները, այսօրվան քիձերը սահմանները մի քիչ հատկան ճիշտ չի, քիձերը պաշտպանել, որպեսզի կարողանանք մենք էլ ավելի խաղ աշխատանքներով զբաղվենք, այդոր համար մեզ ետ են հոգիով, և մենք էլ իրենց ետ ենք հոգիով։ Այո, այսօր միասին պիտի նշենք Արևմտյան Հայաստանի անդրադառնալության ճանաչումը 101-րդ ամյակը։ Անցյալ տարի նշեցինք
Փարիզում, Ֆրանսիայում, հայրուրամյակը շատ կարևոր ժամանակ մներ։ Ինչու՞։ Որովհետև գիտեք, որ Ֆրանսիա բավական պատասխանատվություններ ունի կապված Սևրի դաշնակիրի հետ։ Դաշնակիրը եւ պայմանագիրը դարբեր իմաստ ունեն։ Պայմանագիրը պաստաթուղթն է, որ երբ երկու պետությունները կնստին, կստորագրեն, պայմանագիրն է։ Դաշնագիրը այդ պաստաթուղթ է, որ երբ մի քանի պետությունները գավակվեն, եւ այսեղ կտեսնակ քանի պետությունները միացել են, այդպես պաստաթուղթ ստորագրելու։ Ադորամար իմացեք, մենք չենք ներկայացնում Սևրի պայմանագիրը, մենք ներկայացնում ենք Սևրի դաշնագիրը։ Սևրի դաշնագիրը շատ կարևոր է, որովհետև բդուղ մնե, արդյունք մնե այդ ամբողջ իրավանական աշխատանքներուն, որ կատարվեցան մանավանդ 1919-ից մինչև 1920-ը, այդ բոլոր աշխատանքներուն բդուղը Սևրն է, կամ Խոմորեղենը իրականության, որովհետև Խոմորեղենից վրա արդեն գերասմը դրին, եւ այդու այդ գերասը ծեզի կներկայացնեմ։ Ինչ պատահեցավ, ինչու 100 տարվան մեջ, հարց եմ տալիս ծեզի, ոչ մի քաղաքական ուժը չի սպավեց այդ բոլոր իրավունքներուն, որ հիմա ծեզի պիտի ներկայացնեմ։ Ինչու, ինչ կատարվեցավ մեր մեջ, որ այդպես է։ Ինչու վերագայնվել է Արևմտյան Հայաստանի կառավարություն, եւ ինչու այդ կառավարությունը կաշխատի, ցրկիշեր կաշխատի մեր իրավունքները պաշտպանելու, կառավարություն, խորհրդարան եւ ամբողջ համագարկի բաժինները, որ կաշխատին մեր իրավունքները պաշտպանելու։ Ինչու մինչեւ հիմա գույմը այդպես չէր։ Ինչու այդպես մեր աշխարը, մեր հայկական աշխարը այդպես կազմակերպված էր, որ մինակ եւ մինակ կուսակցությունները կիշխային մեզի։ Կուսակցությունները, ամակներու պատասխանատուները, փոքրամասնության մանավանդ կրոնական փոքրամասնության կարգավիճակների համապատասխան, ինչու այդպես եղավ եւ ինչու մենք փոխեցինք լրիվ մեր ճանապարհը, ինչու մենք ներկայացնեցինք մեզի որպես բնիկ ազգ, ինչու այդ բնիկ ազգի իման վրա շարունակեցինք մեր իրավունքները պաշտպանելու։ Ինչու մագում, մինչև հիմա գույմը, մինչև 2006-ը Արևմտյան Հայաստանը ոչ ներկայացուցիչ չունեին։ Որովհետև դուք ալ դերյակեք, որ որպես կուսակցություն չես գնար մագի մեջ անդամ լինաս։ Ոչ ավելի, միդի տուն ժողովուրդ մը ներկայացնես։ Այդ ժողովուրդը դուք եք։ Դուք եք ուղագի ցեղով, ոչ անուղագի։ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը դուք եք։ Եվ անշուշտ ես մանդատ ունեմ մինչև 2023-ին, մինչև 2023-ին ես մեր կառավարությունը, մեր խորհրդարանը, մեր ազգային խորհուրդը, մեր սահմանալության խորհուրդը, մեր անվտանգության խորհուրդը եւ մեր զինվորական խորհուրդը պիտի աշխատեն, որպեսզի ձեր իրավունքները շարունակենք պաշտպանելու։ Բայց մենք ինչ կպաշտպանենք եւ ինչպես։ Քիչ մնայինք այդ կարտեսը, գաժիկ։ Այդ կարտեսի մեջ ինչու կարտեսով աշխատենք, որպեսզի դուք ոյևե ռազմավորությունի հարցը հասկնակ քիչը, ինչի մասին կխոսենք եւ կխոսենք Արևմտյան Հայաստանի մասին։ Այդ կարտեսը շատ դակրկիր է։ Ինչու՞։ Որովհետեւ դարբեր նպատակներ կան, դարբեր ծրագիրներ կան այստեղ նշված։ Առաջին ծրագիրը այդ գարմիրն է, ինչպես որ գտեսնակ այստեղ, այդ բզդիկ, գիտեք ինչ է այդ բուջուլիկ դեղը։ Այդ բուջուլիկ դեղը Ալիևի ծրագիրն է, այս օրվանը Ալիևը գիտեք ով է։ Այդ Ալիևի ծրագիրն է,
Եվ ինքը գերտա եւ աշխատի դեպի ածրակիրով։ Եվ իր այսօրվան գրասենյակին մեջ գա ադ կարտեսը։ Ասենք թե Կովկասի հայկական անդրաբեդությունը, որ ունի 10,000 քառակուսի կիլոմետր։ 10,000 Արցախի անցյալ Արցախի չափով։ Այստեղ Զանգեզուրը չի գա, անշուշտ, ինչպես որ գիտեք, ինչպես որ արդեն պրոցեսը գերտա։ Սևանի գեսերն էլ չի գա, սա չսին ծեզի, բայց սա արդեն մյուս ծրագիրն է, Դավուշի մասն էլ ատկան չի մնաց, մեկ խոսքով, իմացեք ուր գերտանք, իմա։ Եվ իմացեք ինչպես գերտանք, ասենք թե ադ կոալիցիան ուժերը, ադ անցակորձ ուժերը, բեդությունները, որ միացել են, մեզի ձունգի բերելու համար, որպեսի ադ կարտեսի վրա երտանք։ Սա ձրակիրն է, ադ ձրակիրը ներկայացնեցի անցյալ տարի օգոստոսին, ասենք թե մեր մոտ ըստակ էր, մենք գիտենք ինչպես պիտի լինի։ Եվ հայտարարեցի, բոլորին հայտարարեցի, ոչ մեկը չի լսեց ինձ, խնդիր չի գա։ Մենք դեպի ադ կարտեսով շարժվենք, կամ դեպի 1920 Արևմտյան Հայաստանի հիմնավորված բեդության, որ միացել է 1918-ից Կովկասի Հայաստանի հայկական անդրաբեդություն։ Ադ է, մենք պետք է որոշենք մեր մեջ, այո, մեր մեջ պետք է որոշենք, որ Հայաստանը կուզենք։ Եթե մեր մեջ ըստակ չի մեր Հայաստանը, մեր ուզած Հայաստանը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը չի կրնա ձեզի ճիշտ պաշտպանի, ոչ քաղաքական դաշտի վրա, ոչ իրավաբանական դաշտի վրա, ոչ դար զինվորական դաշտի վրա։ Անոնք, որ որոշեցին էրտալ ածրակիրով, եթե մենք չենք ընդունում ածրակիրը, կնշանակ է, որ անոնք մեր թշնամիներն են։ Ոևէ մեկը թողելա, թուրք են, ազերի են, կամ ուրիշներն են։ Բայց մեր մոտ ըստակ բեդելա, մեր մեջ, ինչ ձրակիրը մենք կպաշտպանենք, ինչ քարտեսը կպաշտպանենք։ Այդ քարտեսը ոևէ չափով ընդունված է սովետ օրենսդրության մեջ, ոևէ չափով։ Հիմա սովետ օրենսդրությունը չի աշխատում այսօր, չի գա այդպես բան։ Այդոր համար Ադրբեջանի, Թուրքիո և ուրիշ բեդությունների հայտարարությունները մեզ են հետ կապված, անօրինական են։ Ինչ որ կկատարվի մեր վրա, անօրինական է։ Ոևէ բեդություն, ինչ որ ըլլա, իրավունք չունի մեկ հատ հայ երեխամը սպանել։ Մենք խոսում ենք անկիս ձևով, իբրտե, սպանության մասին, չէ՞, հիմա սովորական է մեզի համար։ Ասենք թե երբ կխոսենք մարդուն իրավունքներու մասին, կխոսենք, որ մենք պետք է պաշտպանենք մարդու ինքնությունը, հեությունը, այդ մասին չեն խոսում, պետք է պաշտպանենք մշակույթը և այլն։ Բայց մեր խնդիրը գյանքն է և մահը։ Հիմա ով որտեղ գրված է, որ բեդությունները միասին նույնիսկ իրավունք ունին մեր բզդիկները սպանելու, այդպես բան չի կա։ Այդոր համար դիմում եմ մեր ժողովուրդը, դիմում եմ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը, մի ընդունեք անցակոզները, մի ընդունեք, ոևեցևով։ Հիմա
1917 17-ին դեկտեմբերի 20-ին Ռուսաստանի կողմեն Ռուսաստանը որ մտավ Արևմտյան Հայաստանում գայնեցավ Էրզինկա։ Էրզինկայում դեկտեմբերի 17-ին ստորակրեցին զինատատար թուրքերուն հետ։ Ռուսական զորքը հետ քաշեց։ Հետ քաշելու ժամանակ դեկտեմբերի 29-ը ջանցավ Տաշկա Հայաստանի հայերու ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն պաշտոնապես այդ դեկրետը անշուշտ մենք ստորագրված Լենինի կողմեն մենք չենք ասել որ անպայման մենք Լենինը կպաշտպանենք այդպես բան չի գա այս այդ դեկրետը կգտնվի այսօր Ռուսաստանի սահմանառության մեջ որովհետև Ռուսաստանը ինքը հայտարարել է որպես այսօրվան Ռուսաստանը որպես շարունակական պետություն առաջին սահմանադրությունը ռուսականը առաջին սահմանադրության մեջ նշված է այդ դեկրետը այդոր համար մի մտածեք որ անպայման մենք Լենինը կպաշտպանենք այդպես բան չկա մենք կպաշտպանենք ռուսական դեկրետը ստորագրված Լենինի կողմեն մեր իրավունքների հետ կապված մեր պետականության հետ կապված այն ժամանակ սահման չի նշված իմացեք օրենքը այդպես է առաջին կճանշնանք պետությունը վերջը կճանշնանք սահմանները այդպես է դուք չեք որոշող ինչու որովհետև սահմանը դժվար է գծել սահմանը մեկ հատ սարը առաջ մեկ հատ գետը հետև դժվար է 1920 ունվարի 19-ը ճանաչվեցավ Հայաստանի պետության կառավարություն ինչու որովհետև 6 ամիս առաջ Բողոսն ու Բարպաշան մայիսի 15-ին 1919-ը գազմեց կառավարություն ներգայացնեց այդ կառավարությունը միջազգային ուժերում եւ այդ ուժերը ընդունեց այդ կառավարություն ադալ պետք է ճիշտ ասկնանք չեք գտնելու մեկ այդ պետությունը, որը ստացել է ատկան ճանաչումները Արևմտյան Հայաստանի դեմ, չեք գտնելու։ Օրինակ, Ռուսաստանի դեկրետով նույն Ֆինլանդիա, նույն ժամանակ ստացավ անկախությունը, Ֆինլանդիա, եւ այդ անկախությունը ուժ ունի մինչեւ հիմա գույմա, ռուսական դեկրետով, նույն ժամանակ, 17-ին դեկտեմբերի Այդոր համար այդ ամեն ինչ պետք է բռնեք ձեզի ըլլա ինչ որ ես ձեզի կներկայացնեմ ձեր պատմությունն է ինչ եղավ բոլոր պետությունները միացան եւ մասնակցեցին Սանրեմոյի կոնֆերանսը համաժողովը Իտալիայում եւ այնտեղ հատուկ որոշումները ներգրավեցին նույնիսկ Արցախի հետ կապված միացումը Հայաստան պետության մեջ որոշվեց Սարեմոյի գիտաժողովի ժամանակ ադալ պետք է իմանանք հետո աստատեցին ապրիլ 25-ին 1920 Սևրի դաշնագիրը վերջը մայիս 11-ին որոշեցին Սևրի դաշնագիրը փոխանցեն Թուրքերուն։ Դվին Թուրքերուն այդ պատրաստ դաշնագիրը եւսին Թուրքերուն մեկ ամիս ունիք ձեր պատասխան ներկայացնելու։ Այդ ամեն ինչ պատահեցավ գիտեք որը օրը։ Երեքշաբթի։ Մենք ինչ ենք այսօր, երեքշաբթի ենք։ 1920 ժամը 16-ին, ժամը 4-ին հավաքված էին Արդակին Կորզոս նախարություն Ֆրանսիայի մեջ Փարիզում հավաքված էին պետությունները ներալյալ Բողոսն ու Բարպաշայի պատվիրակություն եւ դվին դաշնագիրը Թուրքերուն Թուրքիայի կողմից պատվիրակություն են դվին այդ դաշնագիրը եւ դվին Թուրքերը շատ դժվար շատ վատ վիճակի մեջ էին դխուր էին շատ դխուր
Ինչ որ ցեզի կբացադրեմ, գրված է մանրամասով ազատության թերթին մեջ, որ դուրս եկավ Ժնևից, Սվիսերիայից. Այդ ամեն ինչ այդ մանրամասները նշված են. Եվ այդ պեսով թուրքերը, որ ստացան Սևրը, իմացեք, որ մեջը արդեն ստորագրված էր Ավետիս Աղանյանի կողմեն, որպես ներգացություն, ներգացուցիչ, ինքը ստորագրել է Սևրի դաշնակիրը. Պետք է ճիշտ հասկանանք. Եթե վաղը միսօր պայմանագիր կամ դաշնակիրը պետք է մենք մեր կողմեն ստորագրենք, պիտի ասեմ, օրինակ, եթե Ամերիկային հետ կապված է, պիտի դիմեմ պարոն Նազարյանը, որ էր դա ստորագրել. Ես չեմ ստորագրելու. Պարոն Նազարյանը գերտակը ստորագրել իմ դեմիս. Վերջո ես կստանամ նորեն ուսումնասիրել, համապատասխան ընդհանուր վիճակը և հետո գվավերացնեմ։ Եղավ։ Ասենք թե Ավետիս Աղանյանի ստորագրությունը պայմանավորված է, որպեսի հետո նախագահան ինքը ստորագրել։ Իրականության մայիս 11-ը մեկ ամիսը ստացան, ժամանակը ստացան թուրքերը, մայիս 11-ը գնե ունիս 11-ին, չէ, թուրքերը պատասխանեցին ունիսի 25-ին։ Գիտեք ինչ արին թուրքերը, ինչպես պատասխանեցին։ Ասին, հա, մենք կճանշնանք Հայաստանի անհրաժեշտություն, ոչ Կովկասի հայկական անհրաժեշտություն, Հայաստանի անհրաժեշտություն կճանշնանք։ Պայմանավորված Բաթումի պայմանագրի վրա, որ մենք ստորագրեցինք 1918-ը ունիսի 4-ին։ Այո, թուրքերը ճանաչեցին այդ Հայաստանի անհրաժեշտություն ոչ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, Ռուսաստանի տարածքի վրա, որ հիմնավորվեցավ ունիսի 4-ին 1918-ը, 10,000 քառակուսի կիլոմետր, խենտենարիք բան։ Բայց ինչ կհետաքրքիր այստեղ։ Դերությունները, մյուսբեդությունները դեմ դուրս եկան։ Ունիսի 25-ին դեմ դուրս եկան։ Ասին, մենք այդպես ձեր առաջարկություն չենք ընդունում։ Եվ ամիջապես գիտեք ինչ արին։ Ունական բանակը խրգեցին թուրքիով վրա, որպեսի Ունաստան, Թուրքիա պատերազմը սկսի, որպեսի Ունաստանի կողմեն ձունգի բերեն թուրքերուն։ Իմացեք, սա ռեալ բան է։ Ասենք անոնք, որ գսեն ձեզի Սևրի դաշնագրիրն է, որ ճանաչեց Հայաստանի անհրաժեշտությունը, սուտ բաներն են։ Մենք առաջ արդեն ճանաչված էինք, հետո արդեն պատերազմին մեջ մտավ Ունաստան և Թուրքիա։ Ինչ արավ Սուլտանը։ Սուլտանը իր ինքնիշխանություն հավաքեցավ, խորհուրդը հավաքեցավ ուլիսի 20-ին ժողով կազմեց, ուլիսի 20-ին ժողով կազմեց և 50 հոգի կար, ես ներգաչեի, գսեմ ձեզ, բայց գիտեմ։ Եվ որոշեց Սուլտանը ստորագրել Սևրը Ադորը, ինքը որոշեց ստորագրել։ Սուլտանը ինչ ասավ, իր ներգացուցիչին, իր վիզիրին դիմեց, որ ինքը երթա Ֆրանսիա Սևրի դաշնակիրը ստորագրելու։ Բայց հիմա Սուլտանը ինչ կներգայացնե Օսմանյան կայցության մեջ։ Սուլտանը կներգայացնե և պապը մի կողմեն, և տակավորմը։ Ինքը երկու քուլուխ ունի, Սուլտանը երկու քուլուխ ունի, երկու անգամ մեծը։ Եվ ինքը նույնիսկ ամեն մեկի վրա գյանքի և մահի իրավունք ունի, այդպես բան կա։ Բայց եթե ուսումնասիրեք և անշուշտ գրավին եմ ձեզի ուսումնասիրելու Օսմանյան կայսության սահմանադրությունը, գնայիք, որ Սուլտանը անպատասխանատու է
ու պատկերացնել։ Մարդ ինչ կուզե գնե, այս անպատասխանատու է։ Այդ ձևով Սուլտանը Ռամանդավ ոստորակրենցև իր Ռամանդավ։ Բայց չեք գտնելու, հիմա գոյմա ես չի գտա, գրնա պատահել, որ գտնեք ինձի խրգեք, Սուլտանի վավերացումը ոյև է պայմանագրի և կամ տաշնագրի։ Սուլտանի կողմեն ստորակրությունը, ոյև է Բեղլինի, Սան Ստեֆանոյի, ոյև է մեկը ինձի խրգեցեք պետք ունեմ, որ ես ասկնամ Սուլտանը կվավերացնե կամ չի վավերացնե, եթե ինքը անպատասխանատու է։ Այդ է հարցը։ Իմ կարծիքով չի վավերացնե, իմ կարծիքն է, որովհետև անպատասխանով է, անպատասխան Օսմանյան կայսրության սահմանադրություն, ինքը Ռաման Գուդա, իր որոշումը արդեն եղավ, Ռաման լվավ, որ ստորակրեն ծևրը և ստորակրեցին։ Ամիջավես էդո սեպտեմբերի 27-ը սիրելին էր, սեպտեմբերի 27-ը, 1920, թուրքական ուժերը, չես գիտեր որ գողմ են, որոշեցին, քիմարիստական ուժերը, որոշեցին քալել Արևմտյան Հայաստանի վրա և նորեն շարունակել ցեղասպանությունը։ Սեպտեմբերի 27-ը 1920։ Հասկացաք հիմա, հասկացաք հիմա, հասկացաք, նայեցեք, ես խորանամ քիչմա։ Ձեզի ինչ ասին, դարիներ, դարիներ իվեր ձեզի ասին, ծևրը այդպես բան չի գա, Լոզանն է, որ փակեց ծևրը, ասենք թե այդպես բաներ նետեցին ձեր գիտելիքներին մեջ, որ ամեն ինչ գեղձ է։ Ինչ որ կատարվեցավ Արցախի վրա, այս անգամ նա Սևրի տաշնագրի դեմ պրոցես մնե, կոծողություն մնե, որպեսի հայությունը չի միավորի, իր իրավունքները ոչ մի տակ պահանջելու, իրականացման պահանջելու, ներկայացնելու։ Ինչ որ կկատարվի մեր դեմը, ինչ որ կկատարվի մեր դեմը, մինակ և մինակ մեկ հատ նպատակ ունի, որպեսի հայությունը չի պաշտպանի, ժամանակ չի թափե իր իրավունքները պաշտպանելու համար։ Այդպես եղավ 101 տարի առաջ, այդպես եղավ մեր դեյյուրե ճանաչումը։ Դեյյուրե ճանաչումը կնշանակե, որ արդեն դու պետություն ես, օրինական, օրենքով, պետություն ես, և դու որպես պետություն պատասխանատվություններ ունիս, պարտականություններ ունիս, և եթե քո ստորակրությունը կտեսնանք մեկ դեղը, կնշանակե, որ դու բախտավոր ես այդ ամեն ինչ իրականացնելու։ Եվ մենք հիմա, այսօր, այդ մեխանիզմը ուժ տվինք, ոտքի տրինք, որպեսի կարողանանք շարունակել այդ ծառայությունը, այդ առաքելությունը, որը սկսել է 1920-ը։ Հիմա, ինչպես շարունակենք, ինչպես կընդունին մյուս պետությունները մեր գոյությունը, եթե մենք ազգային ժողով ունենանք, եթե սահմանադրությունը ունենանք, և գուզեմ միշեցնեմ ձեզի, որ մայիսի 9-ը, 2 օր առաջ, մեր սահմանադրության 5-րդ դարետարձը նշեցինք, մեր սահմանադրությունը ունենք, սահմանադրության իման վրա կառավարությունը ստեղծեցինք, ընդրությունները կազմակերպեցինք աշխարհի վրա, այդ ինտերնետի միջոցով, և այդպեսով կարողացանք պատգամավորները ընտրենք, և պատգամավորները կարողացան իրենց նախագանը ընտրել։ Պետության նախագահ։ Պետության նախագահի մանդատը 5 տարի է, 2023-ին կվերջանա։ Ես ընդրությունները մեզ չեմ, ասեմ ձեզի ամիջապես։ Բայց իմացեք, մերը իմա, մենք հարց ունենք, Արցախի կարգավիճակին հետ կապված մենք հայտարարեցինք և մասնավոր օրենքը ընդունեցինք, որ Արցախը Հայաստան պետության, մեր պետության մազկը կազմ է, մինակ խնդիրը գա սահմանը, սահմանի հարցը լուծել կամ Ադրբեջանին հետ կամ Դախեստանին հետ, օրինակ։ Ինչու՞ չէ։
մենք ստիպված չենք հիմա աշվի առնելով, որ Ադրբեջանը սփանեց մեր ազգը, սփանեց մեր ժողովուրդը, մենք ոչ մի բան չի ստիպել մեզ, որ մենք ընդունենք Ադրբեջանը որպես պետություն։ Մանավանդ հազատ ընտանիքների, հազատ ազգերի, որպես ազատ ազգերի անդամ։ Որովհետև նորեն գսեմ, Ադրբեջանը իրավունք չունի մեկ հատ հայի խոխանմը մազը տպնել։ Իրավունք պատմեսման չի կա։ Երկրորդը, մենք իսկապես Նախիջևանի հարցով հայտարարեցինք, որ Նախիջևանը չի գրնա իրականության Ադրբեջանի մաս կազմել և չի կազմելու, ինքը առանձին ինքնավար անհրաժեշտություն է, մինչև հիմա գոյմա, և Նախիջևանը Հայաստան պետության մաս կկազմի։ Ինչ որ հրավ Ադրբեջանը մեր դեմը ջուխայի դեպքերով, լրիվ անցակորզություն է։ Մեկ, ասենք թե, իսկական Ադրբեջանի բանակի մակարդակը սա է, որ պետք է գոդրե մեր, պետք է ոչնչացնի մեր խաչքարները, որ մենք մեր հեությունը զունգի բերել։ Կպատկերացնենք, ասենք թե, մենք խնդիր չունենք ընդունել իրենց գրոները, իրենց ավանդույթները, իրենց ինքնությունները, եթե ունեն։ Մենք խնդիր չունենք, այդ խնդիրը մենք հայերս չունենք, բայց անոնք մեր ինքնության հետ, մեր հեության հետ խնդիրներ ունեն։ Խնդինալիք բան է, և ադամենին ծրագիր է, մեզի ոչնչացնելու համար։ Մենք հարց ունենք հիմա, մեզի հետ կապված, Հայաստանի անհրաժեշտության կարգավիճակը ինչ է, մեզի հետ կապված։ Հայաստանի անհրաժեշտություն պետություն է, մեր մասը առանձին պետություն է, մեր մասը կազմ է, մեր պատգամավորները պիտի քննարկեն կարարսով։ Բայց այդ հարցը կա, և մենք պետք է Արևմտյան Հայաստանի կողմեն պատասխան տանք։ Հայաստանի անհրաժեշտության կարգավիճակը Արևմտյան Հայաստանին հետ կապված որն է։ Այդ ձևով ուզեի ցույց տամ ձեզի, ինչքան խնդիրներ ունենք, ինչքան այդ խնդիրներու վրա կաշխատենք, որպեսզի պատասխանները գտնենք։ Եթե հարցեր կան, կխնդրեմ դրեք ինձ։ Սուլթան Աբդուլհամիդին հետ սերտի ժամանակ չէին գցել, ասենք երի թուրքերը իրանք էին, չէ՞ ժամանակ, իրանց հետո նոր Քեմալ եկավ, ինչև էդ, հետ հետո ես խնդրեմ պանդրադնել, նկատեմ մի բան, որ ձեր իրավաբանները ինքան նկատում ինքան ուժեղտին են, մինչև որ այդ վերջնական տեքստը հայտարարել է և որ մենք այս Հայաստանը մեր մասա, Արևմտյան Հայաստանը ավելի մեծական թե ներկայիս Հայաստանը, ուղղակի նաև պետք է ինչ-որ բանագնաց լինի, որ ներկայիս Հայաստանի կառավարությունն է հասկացնի, որտեղ դուք հեշտ այդ որ անեք, շատ լավ է, բայց պատահ Հայաստանի համար, որտեղ Հայաստանի համար գծագիր ուրիշ խնդիրներ, անվտանգության խնդիրներ, որտեղ այս հարցը նաև թե Հայաստանի ծուղեր, մեր Հայաստանը հասկանա բախտուշ, եթե ուզում ենք գոյատևը չմնանք մենակ միատ Երևան, նաև այս հարցը դի քննարկենք մենք դիվանագիտության ասպարեզում և ազգային հանդեսի խորհրդում։ Մենք դի հասկանանք, որ ռուսից դիպողենք և նաև եկեղեցի մի քիչ իրա տեղը դիտենք, որտեղ մեր հիմքվա ղեկավարներ ներկայիս Հայաստանի հետ խոսում ես, Քրիստոս ցա խոսում, չգիտեմ ինչ ցա խոսում։ Միապել խոսենք, հարտարայտում ենք սա չեն գտնելու։ Ես ոչ մեկի կրոնի կամ հապատանքին չեմ գտնում դասանդության մեջը, բայց պետք է հասկանանք, որ եթե մենք արև ենք պաշտում ենք լույսը, լույսի քաղաքակրթությունը միշտ բարն ենք արել, որոշ ազգերը, որ այսօր գտնահարել են կամ արեցին հեղափոխությունը 17 թվականին և բանակը հետ գնաց մեզ լողոցին մենակ, արեցին հենց հետ կապես մեզ կոտորելու, ճարտելու համար։ Ես մենք դի հասկանանք, ես հազդը անջատենք եկերեցունը դնենք իրա տեղը։ Այդ կան բանեցին պատվան ուղեց խնդրան ձեզ, էլ եմ ասին չունեն որ տարելու ինչ ուզում են ասեն, բայց տենց մենք դի հասկանանք, որ եթե մենք արևազոններ ենք, հայկազոններ ենք, մեր աստվածաթորնի հայկ նահապետը խիտ լինի չմտ ապրոնի, ստեղ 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 չմտ ապրոնի, ստեղ
bu ոչ մեկը չի կարող հասկացնի մեր քաղաքական գործիչներին։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այո։ Եթե ես Սուլտանի մասին եւ խոսեցա, եթե Աբդուլամիդի երկուսի մասին խոսեցա, սխալվեցի, Մեհմեդ 5-րդն է, ուրիշ սուլտանն է, որ ինքն է, որ Ռամանդովավ, որբեսի իր վիզիրը ստորագրի Սևրի տաշնակիրը։ Կապված այստեղի վիճակը։ Վտանգը գա, վտանգ, ինչ է վտանգը, մեր անվտանգության հետ կապված է, մեր կյանքի հետ կապված վտանգը գա, և ամեն օր այդ վտանգը մեր գաշի վրա հիմա գզգանք։ Մենք նորեն, մենք, հիմա ես չեմ խոսիր որպես Արմենիան Հայաստանի նախագահ, կխոսիմ որպես ստեղի հայ, նորեն անշուշտ մենք ոյևէ չափով ուշերը գտնենք մեր այսօրվան Հայաստանի անդրադառնալության համագարկի վրա, պետության վրա, որ ոյևէ չափով կարողանա մեզի կազմակերպել, մեզի ոտքի տներ, որպեսի մեր նորեն ոչ մինակ պաշտպանենք մեզի, նույնիսկ առաջ գնանք և մեր դարաշները ազատագրենք։ Նորեն ույսերը ունինք, հիմա ունինք այդ ույսերը, նույնիսկ հիմա ոյևէ մեկը այդ ընդրություններուն, որ պիտի անցնի կամ չանցնի, ոյևէ մեկը, որ կնստի այդ օրի վրա, մենք ույս ունինք, որ ինքը պիտի մեզի ճիշտ ձևով ճանապարհի, որպեսզի կարողանանք մեզի վերակայնենք և մեր հայրենիքը, մեր դարաշները ազատագրենք։ Իրականության մենք օրինակ որպես քաղաքական գործիչներ, որպես պետական մարմին, մենք ույսերով չենք կարող ապրել։ Ույսը, միշտ ույսը, որ ինչ կնշանակի, ույս կնշանակի ուրիշի վրա գտնես մի ոյևէ չափով մի պատասխանատվություն, և ինքը պետք է կատարե, ինչ որ տուն պետք է իրականության կատարես։ Այդ օր համար ինչու մենք օրինակ, ինչու չենք ուզել ոյևէ ձևով այստեղի քաղաքականության մեջ մտնել, ինչու չենք ուզել, որովհետև մեր հիմնական խնդիրը այդ աթորները չեն, մեր հիմնական խնդիրը մեր անվտանգությունն է։ Այդ օր համար դեսնելով ընդհանուր մեր անվտանգության և մեր բանակի վիճակը, մենք որոշեցինք միջամտել բանակին մեջ ոյևէ չափով աշխարհազորքի իմաստով, որպեսզի կարողանանք մեր գիտելիքները նորեն փոխանցել, ինչ որ այդ գիտելիքները, որ մենք փոխացեցինք առաջին պատերազմի, Արցախի պատերազմի ժամանակ, երբ մենք հալ մասնակցեցինք մեր ազգային բանակի հիմնավորումը, այդ է նպատակը։ Այսօրվան հիմնական և ամենեն կարևոր խնդիրը մեր անվտանգությունն է։ Անշուշտ դնդեսության վիճակը, դնդեսական վիճակը կարևոր է, մեր ժողովրդի վիճակը կարևոր է, մեր ընտանիքների, Արցախի ընտանիքների վիճակը շատ կարևոր է, և կան բարեգործական կազմակերպությունները, որ կօգնեն կառավարություն, որպեսզի մի քանի աշխատանքները առաջ գնան, բայց մենք չենք կարող որպես պետություն բարեգործականով վերտալ, որովհետև բարեգործականով, եթե մենք չենք օգնել մեր բանակը վերականգնմանը, կնշանակե, որ մենք մեր ռազմավարությունը սխալ է, կնշանակե, որ մենք չի պիտի գրնանք ոյևէ ձևով լուծումը առաջարկենք ձեզի, որպեսի այստեղի ժողովուրդ, Արցախի ժողովուրդ չեն գրնա։ Այդ օր համար մենք գացինք այդ ճանապարհով։ Անշուշտ մենք գիտենք, ձեզի պեսնալ գիտենք, այդ 25 տարվան մեջ ինչ կատարվեցավ, որպեսի այդ բզդիկ բուջուլիկ կարտեսը, դեպի այդ կարտեսը էրտա ամեն ինչ։ Գայնեցնենք այդ պրոցեսը, ես գսեմ ձեզ, այստեղ չէ, խնդիրը չէ, ով
ամսուն ունիսի 20-ը ով պիտի նստի։ Խնդիրը ով պիտի նստի, ինչ ծրագիրով պիտի գալե։ Որ ծրագիրով, ինչ ծրագիր կարա չարգե մեր ժողովուրդին։ Այդպես դիք կարտեսի ծրագիրը, կամ իսկական մեր պետության ծրագիրը։ Այդ է հիմնական խնդիրը։ Ձեր խնդիրն է, որովհետև ադնորությունները մասնակցողները դուք պիտել լակ։ Եվ մենք մինչև իմ ագո իմա պատասխան չունենք։ Ոչ մեկը մեզի չի պացադրե, մենք ինչ կարտեսով պիտի կալենք, ինչ ծրագիրով պիտի կալենք։ Պիտեսեք ինձի, մեզի համար կարևոր է, որ մեր ընտանիքները ապահովված լինեն, եթե կարողանան, ասենք ամեն ամիս մի քիչ 20,000, 30,000 խրգեն մեզի, ուրախ կլինենք կոնե։ Հարսը չեք լուծել այդպես։ Հարսը գլուծեք, եթե մեր ամբողջականությունը կպաշտպանենք, այդոր համար Արևմտյան Հայաստանի կողմեն մեկ հատ ցանկ կա։ Մենք կպաշտպանենք մեր պետության ամբողջականությունը։ Արևմտյան Հայաստանով, Արևելյան Հայաստանով, շնորհակալություն։ Այսօր Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ես ունեմ ևս մեկ պարտականություն այստեղ իրականացնելու, և ես սիրով այդ պարտականությունը կատարում եմ։ Ուրեմն, մենք այսօր այստեղ դահլիճում ունենք երկու հոգի, որոնց մենք շնորհել ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացու տիտղոս, և ես հիմա սիրով կհանձնեմ իրենց սերտիֆիկատները, վկայականները։ Այդ երկու հոգին Արևմտյան Հայաստանի հին բարեկամներն են, մենք միասին ենք, վաղուց ենք համագործակցում, իրենք մեր բոլոր միջոցառումներին միշտ մասնակցում են, միշտ մեզ հետ են, և հիմա ուրեմն ես կընթերցեմ այդ երկուսյանները և կհրավիրեմ, որպեսզի ստանան։ Ուրեմն դա մեկը Վահրամ Թադևոսյանն է, նրա բեմական կեցանը Վանո Թադեոն, որը մեր բոլորին հայտնի է, նա հայտնի երգիչ է օպերային, որը մի շարք միջազգային մրցույթների դափնեկիր է, դուք կարող եք նրա Facebook-յան էջում ծանոթանալ նրա ստեղծագործություններին, եթե միջև հիմա ծանոթ չեք, ես հիմա սիրով կհանձնեմ իրեն հավուրդնականը։ Օտարություն
Հաջորդ պատվավորդ քաղաքացին, ինձ թվում է դուք բոլորը իրեն շատ լավ ճանաչում եք, նաևս մեզ հետ վաղուց համագործակցում է, դա Արսեն Համբարյանն է, ով Հայաստանի գրողների միության անդամ է, ուսանական և ժողովրդական երգի անսամբլի մեներքիչ, երգահան Արսեն Համբարյանն է. Շնորհակալություն, շնորհավորում եմ Վանո Թադեյովին և ուրախ եմ, որ նույն օրը միասին այս պատվին ենք արժանանում, Վանո ջան, միասին էլ հաղթական երգերով մենք գնալու ենք մեր պատմական Հայաստանը։ Եվ ու մի անգամ, երբ Արտակ Մովսիսյանն էր կազմակերպել երջանկայի շատակ, Արևմտյան Հայաստանում ենք, ուրեմն Տիգրան Մեծին նվիրված ֆիլմ էր նկարում Արտակը, և մի տեսահոլովակ էլ տիր տեսահոլովակ նկարեցինք Նեմրութ մեր հին աստվածների արձանների մոտ, իմ երգը, ու մի խոսքով դերսիմում շատ նկարամներ էինք անում, մեզ մոտեցան հետևի հայերը, և ասցին ձեզնով արդեն հետաքրքրվողներ կան, եթե կարող եք, ինչ-որ մի քիչ ձեր ճամփան շեղեք, մի քիչ քիչ երևացեք, մենք էլ մեր ծրագիրը փոխեցինք և Արածանի վտակով տենց դեպի Մնձուր, դեպի Անահիտի աղբյուրները գնացինք, մեքենայովի, մեքենայով ենք. Ճանապարհին Արտակը նկատեց մուրազածար, երազանքի թերթիկները, որ կապում են, և ասաց դիմացը մի կին էր
կանգնած աղբյուրելոսում, ասաց այս հայկը լինի հաստատ, սա հայկական երևույթ է, կանգնեցրեցինք մեքենան, ու այդ կինը չշարժվեց տեղից, կանգնած աղոթում էր, պատկերացրեք, կան այդ աղբյուրը սարից իշնում է, մուրազած արը, վրան մուրազի այդ ժապավենները կապած, մոմ է վառած քարի վրա, և ինքը կանգնած Սևազգեստ փոքրամարմինտիկին աղոթում է, մոտեցանք դողում էր նա, ոչ մի խոսք չէր կարողանում ասել, քիչ հեռու իր մեքենան էր, մեջը քուրդ վարորդն էր, մոտեցանք դե մեր հետ նաև Արտակ Ոսկանյանն էր արևելակետ, արևելագիտության անդյունի վարիչն է հիմա, և Արտակ Կապտալյանը ռեժիսոր, ուրեմն մոտեցա վարորդին տարբեր լեզուներով խոսացրեց, հասկացանք, որ հայուհի է Մաթիլդա անունով, և բավականին հզոր հայուհի, բայց այս կինը չէր խոսում. Երկար մենք իր հետ սենց փորձեցինք շփվել, խոսել, ամենքս ողջակուրվեցինք, ասացինք, որ հայ ենք, բան վերջը մի կերպ կարելի ասել երկելուց հետո սկսեց խոսել և ասաց, չնայած հայերեն չէր խոսում, բայց հայերեն հասկանում էր, ինչ-որ բան էր, ասաց, որ ես այս պահին Մուրազի ժապավենը կապել էի, մոմեի վառը և Աստծուն աղոթում էի, ասում է Աստված ջան, Անահիտի աղբյուրի մոտ, Աստված ջան, մի օր մի նշան տուր, որ ես իմանամ մի օր իմ հայրը այսօր այստեղ վերադառնալու են, և այդ պահին հայկական համարներով մեքենա է կանգնում, որ 4 տարեկանին ավտանդամ տղամարդիկ են դուրս գալի, մոտենում էին, ասում ես չկարողացա, ուղղակի չեմ կարողանում խոսք ասել, ու այդ ինձ համար նշան է, որ դա կատարվելու է, անհնար է, որ չկատարվի, որովհետև այդտեղով հազարից մեկ է հայր անցնում, այնպես չի, որ ամեն օր ինչ-որ հայեր են անցնում. Ես շնորհավորում եմ մեզ այսօրվա համար, նաև շնորհակալություն ձեզ հայտնում ձեզ, պարոն Աբրահամյան, Տիկինսետա, այս մեծ գործի համար և բոլոր մեր աջակիցներին, չեմ ասում ձեր, այլ մեր աջակիցներին այս գործի մեջ, շնորհակալ եմ նաև հանգամանալից այս ամենը չբացատրելու և ավելի իրավաբանական մեծ հենքի վրա դնելու համար, որովհետև սա մի ուղի է, որը կարող է ավելի մեծ հաջողություն բերել, քան եղած մյուս բոլոր մեթոդները, ինչ որ առաջարկում են։ Եվ մեր Վանո Թադևոյի օրինակով մի երգել ես նվիրեմ ձեզ ու նստեք տեղս։ Ես միայն Դարեկ Վարուժյանի «Ձոն» բանաստեղծությամբ գրվածին երգը, որտեւ շատ տեղին է, և ընդհանրապես Դանիել Վարուժյանի բոլոր ստեղծագործությունները տեղին, բայց այս մեկը այսօր շատ ավելի տեղին է, դրա համար սա եմ ուզում երգել «Ձոն»։ Երեգնյա գրչով երգեցին հարքեր, քեզի ընծայ իմ հայրենի, սոսյած անտարեն էի զայն կտրեր, քեզի ընծայ իմ հայրենի, երեգնյա գրչով երգեցի քուրմեր, ընդ երեգամփով լույս երաներ, երեգնյա գրչով երգեցի քուրմեր, ընդ երեգամփով լույս երաներ, երեգնյա գրչով երգեցի արյուն, ձեզի ընձաս սուրի զոհեր, անցալած էր մոխրի մեջի կրև կրյուն, ձեզի ընձաս կրակի զոհեր, երեգնյա գրչով երգեցի վերքեր, ընդ երեգամ սիրծի էլաներ, երեգնյա գրչով երգեցի վերքեր, ընդ երեգամփով սիրծի էլաներ, ու պայքար, պայքար, պայքար երգեցի ձեզի ընծայ մարդիկներ, գլիչս եղավ անքյոց սրտերու անոցի, ձեզի ընծա քաջ մարդիկներ, երեգնյա գրչով վրեժ երգեցի, ընդ
երեգամփով բոց ելաներ, երեգնյա բրչով վրեժ երկեցի, ընդ երեգամփով բոց ելաներ. Քանի որ մենք արդեն երկու սկսեցինք, ես հիմա հրավիրեմ նաև Աննին Նավասրզյանին, ինձ թվում է ինքը ևս կկատարի մի երգ։ Ես էլ օրորոցային կերկեմ լավ։ Արևմտյան Հայաստանի տարբեր շրջանների ժողովրդական օրորներ ունենք, հիմա դրանցից մեկն է մտածում, որ մեկը երգեմ։ Օրի մորի ես կուզեի մեր այսօրվա ուրեմն միջոցառումը եզրափակեինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր տիկին Ռուզաննա Խաչատրյանի ելույթով։ Խնդրեմ, տիկին Ռուզաննա, հրավիրում եմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ասեմ, որ ես նույնպես Միծիլն եմ Արևմտյան Հայաստանի, արմատներս այնտեղից են, բայց ավաղ շատ չնչին մասով են Հայաստան վերադարձել, բոլորի ցեղասպանվել են։ Ես հիմա կարդում եմ իմ գրածները, որը վերաբերում է թե Արևմտյան Հայաստանին և թե Արցախին։ Եկենք սկսենք մեր նախահորերից, ում անունն են կրում մենք հպարտ, հաղթական դափնին կրող առաջին, հայկի ու բելի պայքարից հայտնեն, ու գլորվեր են դարերն այսպես, մինչև Տիգրան մեզ ու ծովից ծով Հայաստանը մեր։ Եվ այսօր մեր երազանքն է կրկին ու կրկին հետ բերել մեր երևարված հայրենիքը։ Չգիտեմ ումից, ինչպես սկսեմ պայքարը հայոց, մեծ են Վարդանից, Դավիթ բեկից, թե Քաչանդրանիկից կամ Գևորգ Չաուշից։ Ձայնենք մասիս սիս աշխարհով մեկ, հային հավաքենք և իր տուն վերենք, որ հավերժ գերի չմնան և դռները փակ չմնա մեր հայոց։ Այսօր լինել և չլինելու եզրին են կանգնած, երկիրս պատառ-պատառ է արված, ու փախսրել են ինչքան կարող են, վերկեր կան մեր Սուրբ ոստանի վրա, հերբիս նայելը և խոսելը շատ հեշտ է, երկրի բախտն է նժարին դրված, կողոպտել, անպատիժ սեպական ազգիլ, հանցանքներ գործել և առանց պատիժ, ու դեռին չեր կան իրոքան հայտ են, ցավ է մարդ ապրում, ազգին, թե ինչ ցավ են տվել, անմեղ հերոս մեր զավակներին, ինչ պատասխան տալ մեր ցավը խորն է, մենք խաղաղվելու իրավունք չունենք,
մենք պարտվելու իրավունք չունենք նաև։ Ներքին ճշնամին դարերով է դավել, մի բուր հայկից այսօր մի բուր հող է մնացել, այդ մի բուր հողն էլ դժոխք ենք դարձրել, ազգն էլ տարագիր միշտ եղերն է, չէ։ Ես չեմ մոռանում նաև մեր անմա Շիրազին, որ միշտ երազել է Մասիսը, այնպես նաև չեմ կարող մոռանալ մեր անդրելի զանգակատունը։ Մենք չենք մոռացել անցյալ ազգի, գլխատված, լլկված մայրերը քույրերին, գլուխը քարով փչրված զորաբին, մեր սուր բարտապետ, դու լույսի բաժին, թուրքի արածից խելագարվեցիր, դու միայնակ չես, բույր, հայրեր, մայրեր խելագարվեցին տենդում դժողքի, թուրքը մորստինքն է կտրել և հանել սուր յաթաղանով մանկան բերանից, մենք չենք մոռանա գերված Մասիսը, Անին ու Վանը, Մուրջն ու Կարինը, Բիտլուսն ու Տիգրանակերտը, Սասունը, ախր այսօր այս լուսավոր դարում սովի ու գաղտի բաժին ենք դարձել, չենք մոռացել մենք միլիոն ու կես հային, այսօր սրբացած դրախտում ննջող իրենց հայրենի սուր փողի վրա և դեռ հիմա էլ կան նորից զոհեր, ախր մեր ո՞ր մեղքի համար։ Որտեղ եք այսօր դուք լույս տղաներ, Մովսես Գորգիսյան, Լեոնիդ Ազգալդյան, նաև Աշոտ Նավասարդյան, օրհնված ծնունդդ Մոնթե Մելկոնյան, Երանի դուրս գաք ձեր շիրիմներից, միթե երազած, ձեր զոհաբերած երկիրն է սա, լինել չլինելու եզրին են կանգնած և մտածում ենք, հավաքված բոլոր, կռված ու հաղթած քաջերը բոլոր, և հիմա էլ ղարիպ մշեցի ենք դարձել, Սեկ Մասիսն է խնգաբույր դարձել, Արցախ աշխարհն են սողոսկել, հայրենիքի զինվորն է հավերժացել, հավատող ապրող Արցախ աշխարհը նորից դարձել է զոհասեղան, սակայն հիշենք, նենգ ու ստոր ճշնամի, վարսկաներ նույնքան նենգ ու ստոր, հայ քաջարի զինվորին հաղթող չի եղել, քանզի իր հողի տան պաշտպանն է եղել։ Եկեք մեր բախտը մեր ձեռքով կրենք, պայքարի ոգով մենք հավերժ ապրենք, մեզ ու փոքրով հայրենիքը հետ բերենք, և լուծում տանք դարերից եկող և հավերժ շնչող հարցին հայկական, մի բրոնզ դառնանք ոչ թե մեկ օրով, այլ պայքարենք համար հաղթանակի ոգով, Մասիսի սուրբ գագաթին կանգնենք, ի լուր աշխարհի գոռանք հաղթելենք, Վանը, Կարինը, Մուշը, Տիգրանակերտը և ողջ արևմտյան Հայաստանը հետ բերենք։ Եվ վերջում կարող եմ կրկին ու կրկին շնորհակալություն հայտնեմ արևմտյան Հայաստանի մեծ հայրենասեր, ինչպես նաև Արցախի մարտերում քաջաբար կրված մեր հայրենասեր արևմտյան Հայաստանի մեծարգող պարոն Արմենակ Աբրամյանին։ Շնորհակալություն պարոն Աբրամյան, ևս իմ գրածից բանասերություն եմ գրել հատուկ այսօրվա համար։ Այսօր սիրտս դարձել է կարծես ապակի, մի թեթև շփումից էլ այն փշրվում, մաս-մաս է լինում, չեմ հասկանում, ինչու այսքան փխրուն դարձել, ամեն ինչից շուտ է կոտրվում, այնքան դժվար այն հավաքել, մաս-մաս կպցնել, ախր ինչպես կպցնեմ, երբ լռում են մայրերը կարոտը սրտում սպասում միակ որդուն, որտեղ եք տեսել մի ողջ ժողովուրդ այսքան ցավ ապրի ու այսքան արծում, մի ողջ ժողովուրդ անտեսված անտեր, դռնե դուր ընկած մուրացիկ դարձած, ախր ինչպես սիրտը չփսրվի, ախր ինչպես ես այն հավաքեմ, երբ հեռանում են տանից, օտարի դրան մշակ են դառնում, բայց մարդիկ անհանգիստ վայելում են, քուն են մտնում, գժվում եմ ես այսօր, չեմ կարող լռել, ախ ինչպես իմ ազգը ապրում է, մի ողջ ազգ այսօր հուսահատ, որդիներին է սպասում գերեվարված, դրա համար իմ սիրտ այսօր ճակած, մենք այնքան դաժանուղի ենք անցել, անգամ թուրքի դեմ վիզը չենք ծռել, ախ այսօր, այսքան խեղճացած գլուխներն են ծռել, հավակում եմ փշրված սիրտս ու մաս-մաս կպցնում, որ հուսամ մեկ օր մենք պիտի հաղթենք, մեր Վանն ու Մուշը, Ղարսն ու Կարինը, Ալաշկերտը, Սասունը և ողջ արևմտյան Հայաստանը մենք պիտի տուն բերենք, և դրա համար կրացած փշրված սիրտս եմ կպցնում և վրեժի կոչ եմ անում հայուն համայն հայության, վրեժը պահեք և մի բրուս դարձեք, քանզի դրանով մենք պետք է հաղթենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորից, ուշադիր լսելու համար, դրանք ես էի գրել երեք ամբողջ օրը, որպեսզի բոլորին դուր գալ, և քանի որ մի մասնիկն եմ արևմտյան Հայաստանի, ես էլ վրեժուն եմ լուծելու, և ամբողջ արևմտյան Հայաստանն եմ շրջել, թուպ առ թուպ գիտեմ, և բոլոր ծպտյալ հայերի հետ զրույցի եմ բռնվել։ Շնորհակալություն բոլորից։